Կերամամարացին իրականացնում է աշնանային ակցիա։ Անշունչ սալիկներին կյանք են տալիս դեկորատիվ էլեմենտները։ Նոեմբերի 1-ից դեկտեմբերի 1-ը աշնանային ոսկե զեղչեր 25% զեղչ դեկորատիվ էլեմենտների համար։ Դուք կարող եք ստանալ անվճար դիզայն, ուր դեկորատիվ էլեմենտները կհաշվարկվեն 25% զեղչով։ Հիշեցնենք նաև արտոնյալ ապառիկ պայմանների մասին։ Կերամա Մարացի։ Ուզում ես անվճար մտնել Երևանի 10 ակումբներ եւ լիարժեք լիցքաթափվել, ձեռքբեր Անելիկ բանկի եւ Boom ամսագրի համատեղ Boom Energy Visa Plastic Card. Կլնեմ ձեր պրոդյուսերը։ Համերներն եմ կազմակերպելու։ Ոնց։ Պապես որ Նատաշային չի ասես էլի որ ծնունդս է։ Վարուս։ Շնորհավոր։ Թե շուտ արեք գնանք, հյուրերը ձեզ են սպասում, լավ։ Նա ես քեզի չեմ օրելու։ Ավելի լավ է դոկտորը գծեր կածուտակ կանստե։ Ես ոնց բզծրեց մեզ։ Ձեզ ունեն էսոնք։ Ալի միատ մեզ անգե։ Դո երկուս երը խոսնեն էլ անջետացա։ Թո մորդ են դեղից էլնի հաստի կա, անգերոշ ծանունդը շնավոր է, թե սա ինչ պետք սեր։ Իմը երևի գնացել է միտեղ քեֆ են անում։ Հա, երը խոսնեն է անջատել էլ, որ խանգարող չի անի, չէ։ Հա, բա ինչ։ Համի դու տես ես դոս կարխին ինչ սարկ է։ Ծաղ ծանունդը սարը մարին արա։ Հայց իզուր չգնացի օկտեմբերը, պտի գնայի տուր մեյոցը տշե էլի։ Հեսա կզանգեմ տղեկին, կետանք իրայդ միտե կնստենք կնշենք։ Դո այս ժամին ի՞նչ տշես, է։ Ես դրոնց Որ այս ինչքան է զանգել։ Տեսես այդ Վալերին ու իր քրոջը ոնց են չորելու։ Թող այսօր իրաց քեֆ անեն, վաղը տեսես դրանից ինչ չեմ անելու։ Միչե վաղը կհանգստանաս։ Չեմ հանգստանա։ Աղջանե զուր եք։ Գնունքի ենք։ Ինչ է կնացեզի դեսնի։ Քաղաքում ես։ Հա։ Դե արի մեր տամոտ մի 15 րոպեից այդտեղ կլինեմ։ Լավ։ Լավ։ Ապա ես չգամ էլի, ես տրամադրություն չունեմ։ Տղեն բեկելա քո ծնունդը շնորհավորի, դու ասում ես չգամ, քել գնացինք։ Ես գնում եմ հոկտեմբերին վաղ կգամ։ Վարուժ գնացինք ասում եմ։ Ինչ է, ասեք տենան, մենակ շուտ եք։ Պարվարտեն, դուսը խոսանք էլի։ Պարվարտեն, ձեզ միադեմ հասցեցեմ, մեկ կես ժամից եկեք ընդեղ էլի։ Ինչ հասցեմ, ինչի համար։ Հեշ, մեր ռեստորանը տունն է։ Լավ էլի, Մինասյան, գնացեք ճայներով կերեք, խմեք։ Մենակ կերեք, խմել չլինի։ Դա չէ, ուտել խմելու համար չենք կանչի։ Բանջի համար։ Ալո, բարև ձեզ։ Ձեզ մոտ տնորենի գործ կա։ Տնորենի։ Լավ։ Ալո, բարև ձեզ։ Ես հայտարարությունով եմ զանգահարել, այստեղ նշված է, որ բանվորների տեղ ունեք, հա դուք։ Իսկ հնարավոր է տնորենի գործ ունենաք։ Դե ամուսինս շատ լավ տնորեն կարա լինի։ Ի՞, չհասկացա։ Միա ձեզ հավաքեք, հա։ Ի՞, ինչ եղե՞, դու մտք խոսայր։ Քո համար գործ եմ մանկալի։ Կսեմում եք խոսայր։ Բայց դե հայտարարություն էր, զանգեցի, ասացի կարող է տնորենի գործ ունենաք։ Ասում է, չէ, տնորենի գործ չունենք, բայց լավ քարտուղարուհու տեղ կա, կարող է ուզեք։ Ե Հով են դրանք, լե զանգի դուր։ Է, ինչ որ պետքա իրանց ասել եմ ասում։ Զանգեք սեմ։ Ես միրանց քարտուղարուհի կսարկեմ։ Ալո։ Բարև ձեզ։ Այդ ձեզի է քարտուղարուհի պետքա։ Կարող եք կամ քեզի տեղ քարտուղարուհի դարձնեմ, այ կրակաձիլ։
Ալո։ Անջդեց։ Դե լավ է մի զանգի։ Ո՞վ է սրանք вообще։ Կամ դունջի вообще կզանգես, ո՞վ է տեսես անգես են տնորեն պետք է ծեզի։ Ցնդելես вообще։ Բայց կարո՞ղ կպնում ամելո։ Ինչ կպնի։ Սի համբիլի հարմար բանըմ կեղնի կաշխատինք, ինչ ես խառնվե իրա։ Մենք չենք կարող սպասենք։ Սուսըլը։ Հարաշտում։ Ապեր Արիմերյան։ Ան եկա ախպես։ Այդ դուր ես գնում։ Հրաշտում ես տուն։ Հա, դե իրանց հարցրու, կարող է ինչ-որ տեղ ունենա։ Դո սուսիկ, ես կան բանը չեմ հասկանա, իրանց մոտը դիք Վարդանից մոտն է։ Եթե Վարդանի մոտը տեղ ունենար, Վարդանն ինձ իքսեր։ Ու երկե վաբշե զայլես տանից։ Մեղրամիսը չպրծած կյանքս կուտես, որ մեղրամիսը պրծնի ինչ կենես։ Հետո ես չեմ ուզում ցկցկենք, է։ Հիմա ինչ անելու ենք, պետք է հիմա անենք, հասկան մեզ։ Դե ճիշտ է, ես հիմա գործ չունեմ, բայց դե ուշտե շուտ կունենամ, էլի։ Էդ ինչ գործ պետք է ունենաս, որ կարողանաս ինձ պահել։ Գիտես ինձ ինչ դժվար է պահելը։ Ես կսա, ինչի՞ է դժվար որ։ Դե ես քեզ մի օրվա ծախսը կներկայացնեմ, դու կտեսնես։ Անջան, ինչ ծախս, այ բալջան, վայ։ Ой, ям բոխնեց, յարի դտուն գնա, ես եմ մի քիչ հանգստանամ էլի, հա։ Բայց ինչի ուշացար։ Ես սկի բաբշե չէի լուզում գա եսուր։ Անուշիկը վաղը գնում է իրանց տուն, հանգիստ կապրես։ Լուրջ ես ես։ Ուհ։ Եբլեստի, սիշլա բնասիտ։ Իմիջալոց, ես էլ քաջիկն ա տվել որ փոխանցեմ քեզ։ Ես փողերս է բերի։ Ես իշ լավարի ես ուրիկը տում։ Հաճան ասում եմ, դու կյանքում ինչ-որ մեկին սիրած կաս։ Հակարակը շատ այղեր։ Բայց դու չէ, չէ։ Ինչ ես բերեք ցիտերիս վրա Անուշիկ։ Յա, մղջա, ապա ճան, այն մի քիչ իրար են չփենք, մղփենք, այն դստի։ Քեզ ու վա թողի գնացես։ Եթե ելե։ Ապա չհասկացա, ես ինչ ես անում, մենք ընկեր տղա ենք։ Իսուվը սեր են թողի ցտի վեր են գնի Անուշիկ։ Վայ, դե քայլելով եք անկու որոշեցինք ստեղ նստենք։ Տենց էլի։ Հա, նես ծերը մայր պերսպեկտիվ քայլը միք, միքի հոբ դիսը գլավ ու միքտը մտակ, հա։ Դե վայ փուկի ըստի շուտը։ Հապեր ես այսօր ստեղ եմ մնալու։ Արա, ասում եմ բուկելերս դուց։ Հասկացա։ Հապեր, հիմա որ դու գայր մեր տուն, բայց քո այդ տտենց կվարվե։ Քեզ թվում է էսի ձեր տունը, չի՞։ Ասնի շատ եք ցել դեմը ձեր տունն է, բայց ինչ է։ Դե վայ հելը դեմը շուտերը։ Լավ, լավ, Հմբո ջան, արի դու գնա, ես գործեր ունեմ, լավ։ Անջան, ինձ կուղեցես, հա։ Կուղեց։ Էй, դիանի մեսեցով չես անում, հա։ Դե վայ Кашвимара, си что нера вообще? Рис он тунне вообще. Теге, теге, кале инчо кене шу дерек, мек варазын жаманак. Теле давай. Само волка, э? Да, бе ту гидес. Куца нунди темар мези ергуси со отпус та винси канаце, ка? А бе сте хоро бас бана век. Ах, бе хет не ерусун каши, ане мек чен кара аненг. Ну кана селера, чом жа си патте неск таник чан. А кана. Те елера, спасе. Հայեսը կգնամ կառնեմ։ Դոզե պելեն գմի յանի ձևեր ինչի կթապես։ Դե ասածս ենա որ նեղուսու չքաշեի գնի վայ։ Դո մի քաշեք, հաշել են քեզ ինչ։ Այ պատուսու սարկեցելի վայ։ Հոդավ։ Տեղով դրամատուրգություն չունեն, ռեսուրս սաղորի երկրի բագոները կյանքը կերել են։ Յա, հələ պատեն այն է դովի։ Սեն ինչ արի ինչ ծերը բաբշե դոն։ Ապե ախբերական մի կտոր հաց ուտենք նոր էլի։ Դերեն սոված հաց տերեք։ Հաստորեն ստերեք, հա, հանգրվանի։ Հա։ Մենք Ռուսաստանեն վարուժն է որ 1-1 ուշանում մնում է ստե չի հետվել հոկտեմբերյան։ Իսկ որ հոկտեմբերյան կերտանդից կոնե լավ կուկա այդ։ Իսով։ Երևի մելոն։ Դու ես էսի մերը դևից են ենի։ Վարդանյանը։ Լավ է ցո։ Ձեր տան դեռ ուտ սկիտեր։ Չգիտեմ։ Աշկի չաստը շուխուր ենք, գիտես որ մենք ստեղ ենք։ Ապե, դուրը բաց ասա որ ստեղ չենք։ Ոչ։
չես, ի՞նչ խոսաս, մարտոն եկել է, հաստատ գիտի ո՞ս դերը։ Բայց հիմա ի՞նչ անեմ։ Ձեզ հիշված բան ստացավ։ Հատե քեք թրե։ Դա դե իմս չանդամ, դե իմս ես էլ ժամի մտի կունի անեի։ Ձոմին է թեմա։ Ման ավելի։ Հələ թուչի ժամը դա կերտա։ Երա խոսես ուրա։ Մելիքսեցյան է, ի՞նչ անեմ։ Հա, պարոն Մելիքսեցյան։ Չէ, տեղյակ չեմ։ Չէ։ Չի դեմ, պարոն Մելիքսեցյան։ Շատ եմ ստեղ սպասելու, Մինասյան։ Կոմանդիրը։ Դե աշխատի շուտ անես, հա, ես այդքան քո հավեսը չունեմ։ Չէ, ինձի հեշտ բան չի սե բաբշին։ Լավ։ Լավ։ Ինչ էր ասում, որ Կոմանդիրն է իմացել։ Սախարնվել են իրար։ Հա դե ասախի հելակ եկակ է։ Հերախոսով ծնունդը շտորավորեցիք հերիք էր։ Ես դիտեմ որ ներսում եք։ Եկեք, եկեք, գնացեք ինձ ասենյակ, ես դուրը բացեմ։ Հա, քեչը դուրը կջարդ։ Ասել եմ տես ջոգի։ Ես էսա դուս կգամ Վարդանյանի հետ, երկու բար խոսամ ու կջոգեմ, ես հիմա մորենանում թե չէ։ Ես գամ։ Չէ, չէ, սպաս։ Իսկ ի՞նչ չեք բացում, ո՞ւր են դրան։ Բարև ձեզ, պարոն Վարդանյան։ Դա հենց հիմա ասաց, դա դուս կգամ։ Խայտարակ եք, ո՞ւր մոր դեր չի։ Պարոն Վարդանյան, մենք արդեն հասկացել ենք, որ սա հումոր է։ Հա՞։ Ներեմ բարև։ Գործուղման եք եկել։ Հա։ Պարոն Վարդանյան, մենք եք շարունակենք էլ այս ամենի չէ, բայց արդեն ուշ ձեռով։ Հիմա դուք ուզում եք ժամանակ չունեմ, ես թողեք Դանիել Վարուժանի շնորհավորեմ գնամ, ես բանա դուք կկամեք մինչև վերջ։ Պարոն Վարդանյան, իմ խաթր։ Բայց դուք ի՞նչ տհաճ երևույթ եք, հա։ Սարքել են, չէ՞։ Հա, ի՞նչ անել։ Շուտ արա։ Ասում եմ, ստեղ չեք չի հավատում, ուզում եմ ներս մտնել։ Դու չի հապչան, հանգաս ներս չտոնիս։ Քելե բանը մերա թողեր տա, մենք էլ ինքեր տանք ուշի։ Լավ։ Այդ ցանկ աչքից ճոգել են, գիտես։ Քեզ էլ պես չի թվա։ Դա ինձ թվում է խորովածը սարելը։ Ես էս սարած խորոված չեմ սիրում։ Վայ, Դանիել Վարուժան, չես պատկերացնում տեղը ոնց է երևում։ Դու պատկերացնում ես, ոչ էլ պատկերացնում։ Սենց որ մենք տվել եմ, էլ ես բան ասել չի լինում։ Ես ինչ ես անում։ Գնում ենք մենք վերաման քեֆա։ Կոմաց։ Դրանց ասնում եմ։ Մենաց։ Ուր ենք գնում։ Ավաս լուրջ ուզում ես թողեն գնանք։ Չէ դե ուր գնանք։ Մի քիչ ներվենները ուտենք բարձանանք վերև։ Հիմա էլ սրանք։ Մինասնա։ Չլենայ որ չի վերցնե։ Դո գոնե խորոբածը չտանեին։ Սպասի Վարդանյանի զանգը։ Մինասնա։ Հա։ Մի վերցեք էլի պարոն Վարդանյան։ Վերց։ Լավա։ Դե ինգերեմ պետք քաշեմ, ճարս ինչ։ Ձեր տարիքում ես ձեզից բետար եի։ Ահա, Մելիքսեցն էլ եկավ։ Պարոն Վարդանյան, հարգանքներս։ Հազար բարի։ Այլուս աղբեր ջան։ Շնավոր աղբեր ջան։ Լավ էլ ծնունդ ենք անում, չէ՞։ Ան աղբեր ջան, ես վերցրա հետո կսեմ։ Բեսում կսպասեք, սպես օյաղ-օյաղ։ Մինասին ու ծյոմին թողել ենք վերև, մեկի չէլ եք։ Ինչի համար։ Դու նայր հեշ մեկ երախոս չի վերցնե։ SMS գրի։ Սրե շուստ մինեն, նա դրե զարմանամ գ Վարդանյանի վրա, որ ցոնց հետ գլուխ է դերել։
Դու քոդ խելքը դնի, ոնց է չի դնի, հա։ Տղեկ եկեք էլ ինչ կլինի։ Ո՞վ է գրել։ Ճոմը։ Դա իմ մինաս ինչ ա գրել։ Որ հիմա չեկա կարակ ընդհանրապես չկա։ Գինի մենակ ինքը կարա ուրիշների գլխի սարկի։ Գոնե խորովածը բերեք դուք գնացեք։ Լավ քելեք բարձան ենք դեր։ Չենք պայմանավորվել, չէ՞ բարեցավ տանը։ Լավ, բերեք մի բան լցեք, խմենք։ Ես կգնամ, հետո ինչ անում եք արեք։ Խորը տղեք եկեք թափով սեղանը գցենք, էլի։ Մի րոպե։ Այո։ Լսում եմ, պարոն կապիտան։ Ոնց հիմա։ Ասում եք, առավոտ։ Հա, լավ, հեսա գալիս ենք։ Ոչ քեզ հարցություն։ Հանց այդ հումորի պատճառով ամեն ինչից զրկվեցինք։ Դե ընկեք առաջ, գնացինք։ Հա գոնը մի հատ շնավոր էինք։ Դե ասեց 40 րոպե ցտեղ եք, հազիվ էլ հասցնենք։ Գոնը մի կտոր բան ուտենք, պարոն Վարդանյան։ Ոչ կարանք ուտենք, ոչ էլ մանավանդ խմենք, թռանք։ Սամելա, գելա թռանք, ապշո։ Ինչ մի էլ չենք կրնա տեսնիկ իրար։ Հանգացեք, ինչ տեսնիկ է, գնում եք ապրանքը ստանաք, գնանք, տեսնել մեզտեղ չկա։ Հաջող, հաջող։ Այո, ախմախ հումոր չանեիք, կնստեինք իրայից բակը հասկանայինք։ Այսա կգանալի։ Չէ, հա։ Դա այսա կգան է, հումոր են անում հաստատ։ Էլի հումոր են անում, չէ։ Հաստատ։ Հա որ։ Մինասին չգիտեք, ոտը որ դրես գազին հանել չկա։ Կարելի է։ Ես դուք իրար ընկեր ու եք։ Ասում եմ կարելի է ապեր։ Հա, բայց ես էլ ասում եմ դուք իրար ընկեր ու եք։ Ալը որ ընկեր ենք ապեր։ Հանցի։ Արմյա բան ասեմ կմերնես։ Չուզողություն ես անում։ Արա լուրջ բան եմ ասում։ Ապե հա ես չեմ ուզում մերնեմ, ես դեռ տակավին երիտասարդ եմ։ Լոմիկը Ռուսաստան ա գնում։ Ինչի՞, ատեցի գործերը լավ, չի։ Արա չեն դե ինչ-որ կինո բանա լինելու, գնացելա որ հենց էկրանի վրից նայ։ Ապա որ էդի գնաց, ֆուլ HD երևակայությամբ գալու ասեմ մեզի հոշոտի, չթողես գնա։ Տոմսը արդեն առել է, գիշերը թռնում է։ Էդ էլ պատահական իմ իմացը։ Չի ուզում էլի մեզ ասի։ Կոֆեք խմեք։ Ես կխմեմ։ Ինձ էլ դիր խմենք դուս կանք։ Քաղցր թե դառը։ Նորմալ։ Կարող է գիտես մենք աննորմալ ենք խմում։ Լավ էլ բարմի արա, դիր խմենք գնանք լոմիկին ճամփենք։ Դե գնացինք։ Արա մեկ էլ մեզ չասես, հա կոֆեք խմեք։ Նատ պաչի թո այս ներվայնությունս ասնի էլի։ Բայց չանցավ է։ Արի ես կպաչեմ կանցի արա։ Ոնց կանցի ցավ տանց։ Լուրջ է գալու։ Աղբեր, ես է գիտեմ հումոր եք անում էլի, ես իչ վատ բան ասիր է։ Լավ, ես էլ չեմ կրնա խոսում, հետոք զանգ եմ։ Լավ, աղբեր։ Հը, չեն գալու։ Չէ։ Սի չէ։ Արա լավ է, հիմանանք ես խորովածը կդնենք, հետները կտանեին, սրտից դարդ է ղավարա։ Հազարական ասի, հել եմ հետեմ հոգտեմ էրան։ Կարելի է։ Բայց ես հեսա տանից գնալու եմ։ Տանից թե երգրից։ Ոնց դու էլ գիտես իմ գնալու մասին։ Ես առանց մեզ ասելու գնում ես, հա։ Բանգեր չենք։ Ապեր դե չէի ուզում էլի ձեզ անհանգստացնեի։ Դու վախեցել ես, Լոմիկ։ Երկու տարբերակ ունես, կամ չես գնում,
Կամ եթե գնացիր, էլ կյանքում հետ չես գալու։ Չէ, ապեր ոնց չեմ գնում է, կամ ոնց չեմ գալիս։ Հրա դու որ գնացիր, դառնալու ես այդ նայածդ կինոների գլխավոր հերոսները, ու մենք էլ քեզ չենք կարանալու հետ բերենք իրականություն։ Ճիշտ չեմ ասում, չփլե։ Ճիշտ ես ասում։ Ապեր, էդ շատ կարևոր ֆեստիվալ է, էլի ես չեմ կարա չգնամ։ Լոմիկ, ես չեմ ուզում տենամ քո կործանումը, որը չգիտես ինչի ավելի շուտ եկավ, քան աշխարհի կործանումը։ Ճիշտ չեմ ասում, չփլե։ Ճիշտ ես ասում։ Արա լավ էլի։ Ուզում եք ինձ իմ երազանքից զրկեք։ Ինչքան ժամանակ է ես սպասել եմ դրան։ Հա, մեզանից թաքուն սպասել ես, հա։ Լավ, ես ոչ ջոգում եմ քեզ հնարավոր չի հետ պահելը։ Ինչ ասեմ, ապե, քեզ է կորցրինք։ Ճիշտ չեմ ասում, չփլե։ Արա, դե ասեցի, ճիշտ ես ասում։ Իսկ քեզ շուտվանից են կորցրել։ Ես հերթի մեջ եմ, ինձից հետո։ Իսիլի Անուշիկն ես բեղեցրի։ Անուշիկը գնացել է։ Ուր? Իրանց տուն, իր ծնողները այսօր գալու են Ռուսաստանից։ Մենք կտենինք, չենք բերինք։ Էլ մի սկսի։ Էմոցիաներդ էլ կարաս չթաքցնես։ Ես հիմա պատկերացնում եմ, թե դու ինչքան ուրախ ես։ Ի որ Իս դու ես մեր տենը լողն եմ էր է։ Հա, Արևշատյան նազը մտից հայվի, ես էլ մտել եմ։ Արա, բայցի մտիսնյակը ինչեր է կաշեմ սրանց ձերը։ Իվ։ Հա։ Ասեմ եմ հստատիր, Անուշիկի ծնողները գալու են այսօր։ Մելո իս գործիցանի, ինքն ա, սաղին շշպրել դուրս ա եկել։ Դե իրանց առաջարկները իրա հակով չէին։ Նա, հիմա մի քանի տեղից առաջարկ ունի, ուզում ա ընտրի։ Դե որտեղ ավելի շատ փող կտան, են էլ կընտրենք, էլի։ Հա։ Ա, լավ, լավ, անջան, դե ես հիմա գործեր ունեմ, հա, հետո կզանգեմ։ Լավ, լավ, ինչի պատրաստ չեն։ Ես ա 10 րոպեից պատրաստ եմ։ Սուսիկ, ինչը կրնա 10 րոպեից պատրաստեղնի օր, լնոր գմաքրես։ Երբ տեսա հեռախոսն անգջիցիդ կախած էր, աղջիկ ջան։ Հեռախոսը ականջիցս ա կախած, որովհետև քեզ գործ եմ ման գալիս, ու ասեմ, որ գտել եմ։ Քեզի չեմ ասեմ, գործերից մեջ չխառնուիս դու։ Հիմա չես հարցնելու, ինչ գործ եմ գտել։ Չէ։ Ասեմ։ Չէ։ Խանութում մենեջեր։ Սիմիսա։ Խանութում մենեջեր ոչ չի, չէ։ Սուսիկ, ես Վարդանի մոտից փող ունեմ ստանալու։ Փողը կստանամ, որոշ ժամանակ յոլա կերտանք, մինչև հասկնանք ինչ կկատարվի, ինչ ես խառնվել իրար։ Հա, բայց ինչի՞ չես ուզում խանութում մենեջեր աշխատես, 110 000 դրամ է աշխատավարձը։ 110 000 դրամով դու ես յոլա դերտամ, թե դու։ Դե կհարմարվենք միցև, մինչև տեսնենք ինչ են կան։ Սուսիկ, 10 րոպեից քու կամ, պատրաստ չի եղես, սևդ կուտամ նայ։ Չեմ ասեմ, իր ջան, դու մինչև փոխվես, ես Անուշիկի հետ երկու բառ փոխ են եկել։ Հերի են ջան։ Անուլ։ Հա։ Դե մի հետ նայի վրես, որ ասեմ։ Ասա, լսում եմ։ Լավ էլի դիվայ։ Վայ, կարևոր բան էի նայում, մի հատ ուր, հա։ Կարևոր բան նայելու ոնց կնայել ինձ լսիր։ Մխո, ես շտապում եմ, ասա։ Ասում եմ։ Լավ տեղը որ մեր։ Մեր տանը։ Հետի նեգատիվն եմ, սեղտ ուշնի էր ինձ, բան չկան ինձ, ինչ ես խնդրմի։ Իմ փոխարեն լինեիր ինչ կանեիր։
հու փոխերին մուրելի, մխույն մի ադնես կպաչի ուշկը գետեր կնգներ։ Ապսոս պամադա եմ կսել։ Հա ջինջի, հետո էլի կկսես ինչկը որ։ Չմ կարա։ Հեն։ Մխո, դու ինձ բան չունես ասելու։ Ունեմ ուշ ունեմ։ Դե ասա։ Ձերոնց յոթենևը գայնից դիմը ուրել պետ չի։ Չէ, պետք չի։ Սինայի ես երը չերգին։ Արդեն առաջարկել են այսօր։ Ով քիր։ Մեր շենքի տղաները։ Բայց դու դրանց ցերի է։ Ձեր շենքի տղաներն ո՞վ են, որ գան դիմը ուրին։ Ցրել եմ, ցրել։ Դզվի հերը, կորսր իր քեզելի մխորը, բաղջինյակի մոտ տենց են պահում իրան։ Մութել էրը, ծնդել ես լղիվ։ Իր, աղբորդ հետ ինչ-որ բանակատարվում, ինձ թվում է ինքն էլ անկել իմ թակարդը։ Ինչի ես զարմանում, որ դու դեռ մասնակետը չես։ Դե ես չեմ կասկածում իմ հնարավորությունների վրա, ուղղակի ես չգիտեի, որ բիձեքին էլ եմ կարում հրապուրեմ, մենակ տենայիր ոնց էլ հալվել։ Կարող է ես էլ նոր խաղա։ Չէ, ինչ խաղ։ Դե ես մտածում եմ, որ կարող է այդ կերպ ուզում է ինքը քեզ կարգի հրավի։ Գիտես ինչ, ամեն դեպքում իրա վերափոխվել ինձ շատ դուր է գալիս։ Դեմ չէ։ Բայց որ իմացել է, որ ենք գնում, հաստատ կգժվի։ Երազանքը կիրականացնեմ, ոչ մի բան էլ չի ասի։ Ինչ երազանք։ Ուզում եմ, որ շրթունքները համբուրեմ։ Ես չեմ հավատում, որ դու տենց բան կանես։ Ճիշտ է, ես մենակ կարամ հոգին ուտեմ, ուրիշ ոչ մի բան։ Բայց քեզ հաստատ կհավանեն, գիտես։ Հա։ Հա։ Իրանց հենց քո նման աղջիկա։ Գնացի նա թե։ Սարյալում նկարահանվեմ։ Կթողնես պապ։ Ուզում ես նաև տելևիզորով քեզ նայենք հիանանք, հա։ Էդ էլ մնում ընկերներս նայեն տելևիզորով տենան մխոյի քվորնյակի ինչ-որ թայդրուն է հեղը։ Պապ, պապ, մենք չենք ուզում, որ մեր քվորնյակի իրեն ասի պապ։ Բա ինչ ասի։ Թող ասի ձյադ։ Մացել ես այսօր Վարուժն ու Ռշտունը մեր զորամասում երկելու են։ Նայ ես է Վալերին ինչ համանել, սատ կստելու եմ։ Գնացել է հրամանատարի մոտ պայմանավորվելով, որ գնանք երկենք։ Բշտիկյան, հիմա մի տղեկ կգա քո մոտ, կտանես դահլիճը, ցույց կտաս։ Ուզում եմ փսակվել։ Բայց չէ, չտեսնեն կովանա, ուր ես բերում ես տուն, հա։ Դուսկի քո շալվարը չես կարող բացնես, դու բականիկ պահով ես։ Ես ընդ հետ մտածում էի այդ ողբերգության մասին, բայց հացերում էի, չէի մտածում դրա մասին, ինձ ցերում էի մտքիցս ընդ հետ, բայց մի ուրի կպվ։ Ուզում ես անվճար մտնել Երևանի 10 ակումբներ և լիարժեք լիցքաթափվել, ձեռք բեր անելիք բանկի և բում ամսագրի համատեղ բում էներջի վիզա պլաստիկ կարդ։